zbarem zesirili barekamneșe. Sovem lavek. Yes vohchinume astromagia ev talismanera liki. Dar mshtakanume gndijnerin, vorunk anhamperutyamb. Մեծագույն էսպես թրթյուրով հոգու մեջ սպասում են նոր և հետաքրքիր վիդեոներին և նաև ալիքի բոլոր հյուրերին, որոնք առաջին անգամ են դիտում այս վիդեոները, հորդորում եմ անպայման բաժանորդագրվել ալիքին, որովհետև ալիքի շրջանակներում առկա են շուրջ 300 հետաքրքրագույն և գերարդյունավետ վիդեոներ ձեր կյանքի ամենատարբեր ոլորտներում հաջողության հասնելու և կենսական բարդությունները հաղթահարելու համար։ Ինչ ասեմ, սիրելի բարեկամներ, ծառը ճանաչվում է իր պտուղներով, դա աստվածաշնչյան իմաստություն է և մեծագույն իմաստություն է, այսպես ասած։ Իհարկե կան այնպիսի մասնագետներ, որոնք ձգտում են ինքնահաստատվել այլոց գործունեությունը քննադատելով, այդպիսի մասնագետներ կան ցավոք մեր իրականության մեջ, նրանք բացարձակապես գաղափար չունեն այդ քննադատելիք նյութի վերաբերյալ, պարզապես ցանկանում են իսկապես PR լինել, այսպես ինքնագովազդվել, ավելի այսպես հաջողված, ավելի մեծ համբավ ունեցող մասնագետների հաշվին։ Դե սա իհարկե անգրագիտության և դաստիարակության պատճառով է, նախ անգրագիտությունը։ Պետք է ընդհանրապես գաղափար ունենալ այդ քննադատելիք նյութի շուրջ, պետք է հասկանալ թալիսմանը ինչ է իրենից ներկայացնում, ինչ է իրենից ներկայացնում մոգությունը։ Բազմիցս ասել եմ, որ մոգությունը դա աստղաբանության պես գիտություն է, դա այդպես սնահավատություն չէ, ինչպես շատերը պատկերացնում են, մտածում են, իրականում դա լուրջ բոլորը դրանք գիտություններ են, որոնք ավանդվել են մեզ հնագույն քաղաքակրթությունների կողմից իբրև նվեր, իբրև պարգև են հասել ժամանակակից մարդկությանը։ Սակայն քանի որ այդ մասնագետները հիմնականում անգրագետ են, որոնք քննադատում են մոգությունը և թալիսմանները, չեն պատկերացնում, թե դա ինչ է, դե ես նրանց խորհուրդ եմ տալիս մի քիչ գրագիտության վրա աշխատել, ավանդական աստղաբանության, աստղամոգությանը ծանոթանալ, միջնադարյան այդ ձեռագրերը ուսումնասիրել Մատենադարանում նոր, այսպես սկեղծ սուտ եզրակացություններ անել։ Եվ ծառը իհարկե ճանաչվում է իր պտուղներով, սիրելի բարեկամներ։ Ես ամեն օր, գրեթե ամեն օր ստանում եմ հիացած մեկնաբանություններ ձեր կողմից, որ իրագործվել են ամենանվիրական երազանքները, կատարվել են ցանկությունները, ֆինանսական հաջողություն է բացվել, գործնական հաջողություններ ունեն մարդիկ կատարելով այս ալիքում առկա խորհուրդները և արարողակարգերը, մախոսությունները և իսկապես սրտե ուրախանում եմ ձեզ համար, շատ երջանիկ եմ ձեզ համար, սիրելի բարեկամներ, որ դուք իսկապես բարի խորհուրդները լսում եք և հասնում եք ձեր ցանկությունների իրականացմանը։ Ընդհանրապես ես ինքս խորացել եմ և սկսել եմ զբաղվել այս ամենով հենց այն պատճառով, որ ինձ հաճախակի դիմում էին, ասում էին, դե ճիշտ եք դուք ասում, աստղերի դիրքը այսպես է, այնպես է, մոլորակները այսպես են պտտվում, սակայն մենք ուզում ենք որոշակի արդյունքներ ունենալ, մենք չենք ուզում այսպես մոլորակների իներցիայի ազդեցության տակ մնալ և ունենալ այս կամ այն դժվարությունը, այս կամ այն դժբախտությունը, հետո հաջողությունը, մենք ուզում ենք ունենալ մշտապես հաջողություն, մենք ուզում ենք ունենալ այս արդյունքը, մենք ուզում ենք ունենալ այս արդյունքը ավելի շուտ, քան դուք մեզ դա կանխատեսում եք։ Եվ իհարկե այս բոլոր հարցերին, այս բոլոր խնդիրներին պատասխանում է աստրոմագիան և պատասխանում են այն արարողությունները, մախոսությունները, որոնք ես ձեզ ներկայացնում եմ։ Պետք է ասել, սիրելի բարեկամներ, որ աստրոմագիա և թալիսմաններ ալիքի լույս աշխարհ գալուց հետո սնկի պես աճեցին նաև այլ ալիքներ, մանադիպ ալիքներ, որոնք տարբեր, այսպես նաև հայալեզու, տարբեր հնարքներ են ներկայացնում, ախոսներ եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ իմ այս ալիքի տարբերությունը այդ ալիքներից նրանումն է, որ բոլոր այն արարողությունները, մախոսությունները եւ հնարքները, որ ես դες ներկայացնում եմ այստեղ, բոլորը փորձված են, սիրելի բարեկամներ, բոլորը, այսպես ես լրջորեն դրանք ուսումնասիրել եմ, նաև իմ հաճախորդներն են դա փորձարկել եւ նոր դրանից հետո ես ներկայացնում եմ այստեղ, որպեսզի որևիցե խնդիր չլինի, որպեսզի իսկապես ես կարողանամ հստակ ասել, որ այո, այս հնարքը արդյունավետ է, անվտանգ է, անվնաս է, վերաբերվում է բացառապես սպիտակ մոգությանը, որևիցե առնչություն չունի այսպես մութ ուժերի հետ եւ այլն, եւ պետք չէ ինձ այստեղ գրել, ասել, չգիտեմ, առանց հասկանալու, որ ցանկացած մոգություն դա սև է, դա վատ է, այդպես չէ, սիրելի բարեկամներ, մոգությունը գիտություն է աստղաբանության պես, եւ այո, նա կարող է օգտագործվել ի վնաս մարդու եւ օգուտ մարդու։ Դա կախված է նրանից, թե ով է գործակցում այդ գիտելիքը, ով է օգտագործում, օպերատորը ով է այդ գիտելիքի, նրանից է կախված։ Եթե մարդ չար է իր բնույթով, սիրելի բարեկամներ, ապա ցանկացած նրա գործողություն չարն է եւ վատ է, ուղղված է վնասի։ Այսինքն, եթե աստղաբանը իր բնույթով չար է, չարախոսում է, չարախնդում է, այսպես անընդհատ, ասենց է, ամբողջ մի հաղորդում է նվիրում, չգիտեմ, այն թեմաների շուրջ նա գաղափար չունի, եւ նպատակ ինքնահաստատվելն է այլ մասնագետի, այսպես համբավի հիման վրա, դա նշանակում է պարզապես նա եւ իբրև աստղաբան եւ իբրև մարդ այնքան կայացած չէ, որ այսպես պարզապես խոսում է, պարզապես այսպես իրեն չարությունն է ներկայացնում, ի ցույց դնում եւ նա նրա մոտ այցելելն էլ, սիրելի բարեկամներ, այնքան էլ անվտանգ չէ, որովհետեւ նա այդ իր չար էներգիան, չար տրամադրվածությունը կփոխանցի ձեզ եւ հայտնի չէ, թե ինչպիսի արդյունք դուք ունենաք այդ խորհրդատվությունից հետո, որովհետեւ խորհրդատվությունը դա զուտ գիտելիքի փոխանցում չէ։ Գիտեք, որ մոտ 80% ինֆորմացիայի, որը մարդուց մարդ է տեղափոխվում է ոչ վերբալ ճանապարհով, դա հոգեբաններ արդեն ապացուցել են։ Եվ եթե դուք գնում եք, պարզապես շփվում եք չար մարդու հետ, բնականաբար ձեր բիոդաշտում կուտակվում են այդ չար լիցքերը, այդ բացասական էներգետիկաները, եւ ես խիստ կասկածում եմ, որ այդպիսի խորհրդատվություն ձեզ օգուտ կարող է բերել։ Հասկանում եք, ոչինչ չունեմ այդ մասնագետի դեմ, պարզապես երբ նա խոսում է, թող սկզբն աղբյուրները կարդա, սկզբից տիրապետի ավանդական, դասական աստղաբանությանը, աստրոմագիային, որ բազմաթիվ մենք շուրջ 10,000 այդպիսի գրքեր ունենք նաև մատենադարանում, մեր այս ամբողջ մի 10 տարի այդ 10,000 գրքեր ուսումնասիրել, կարդացել եմ, ես հենց այնպես չեմ խոսում այստեղ։ Այսինքն ես իմ հիմքում ունեմ բավականին լուրջ գիտելիքների պաշար, ես պատահական մարդ չեմ այստեղ, նստել եմ պարզապես ելույթներ եմ ունենում, ինչպես ոմանք։ Հասկանում եք, այնպես որ ճանաչեք պտուղը, ծառը իր պտուղներով։ Բազմաթիվ հետևորդներ իդեպ ինձ գրում են, ասում մի թողեք, որ մենք ձեզ կարոտենք։ Դե մի քիչ էլ կարոտեք, սիրելի բարեկամներ, որտեղ վաղուց չենք հանդիպել իմ զբաղվածության պատճառով եւ երկրից դուրս գտնվելու պատճառով հաճախակի ցավոք չեմ կարող վիդեոներ հրապարակել, բայց այնուամենայնիվ ձեր բազմաթիվ այսպես խնդրանքներին ես ականջալուր եղա եւ որոշեցի այսօր ներկայացնել մի շարք հետաքրքիր եւ խիստ արդյունավետ եւ անհրաժեշտ արարողություններ եւ մախոսություններ։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ մինչև նոյեմբերի 24-ը, այսինքն 2022 թվականի նոյեմբերի 24-ը մեզ մոտ նվազող լուսին է եւ բարենպաստ է ազատվել անցանկալի երևույթներից մեր կյանքում։ Այսինքն, եթե անընդհատ ձեզ հետ ապնդում են օրինակ դժբախտությունները, ինչ որ անընդհատ չի ստացվում, ինչ որ ինչ ձեռնարկում եք, անհաջողության է մատնվում, անընդհատ հիվանդանում եք, կամ անընդհատ ինչ որ ֆինանսական խնդիրների եք հանդիպում, ահա այս պարզ հմայախոսությունը ձեզ համար է, սիրելի բարեկամներ, 9 դժբախտությունների դեմ է այս հմայախոսությունը, այսինքն 9 դժբախտություններ կարելի է հաղթահարել եւ այդ դժբախտություններից ազատվել եւ նաեւ ապահովագրել, այսինքն սա կարելի է պրոֆիլակտիկայի համար նաեւ անել, ասեմ, որ հմայախոսությունը ռուսերեն է եւ դուք եթե ցանկանում եք անել այս հմայախոսությունը, պետք է 9 օր շարունակ լսեք այս վիդեոն, չեմ կարող այդ հմայախոսությունը թարգմանել, նա չի թարգմանվում, եւ ինչ է անհրաժեշտ անել։ Դուք վերցնում եք, սիրելի բարեկամներ, 5 թիվը արժույթում պարունակող որևիցե մետաղադրամ, դուք կարող եք վերցնել 500 դրամ կամ 50 դրամ, դա էական չէ։ Եթե դուք ապրում եք Հայաստանից դուրս, կարող եք վերցնել կոպեկ, 5 կոպեկ, այսինքն կարևոր այստեղ 5-ն է, որ 5-ը լինի տվյալ մետաղադրամի արժույթի մեջ։ Եթե ապրում եք դիցուկ ԱՄՆ-ում, Եվրոպայում, դե ցենտեր, եվրոցենտեր, որտեղ կա 5, դա պարտադիր է։ Եվ 9 հատ այսպիսի մետաղադրամ է ձեզ պետք գալու, 9 հատ, ամեն օր երեկոյան դուք պետք է վերցնեք մետաղադրամը եւ լսեք այն հմայախոսությունը, որը ես հիմա ձեզ կկարդամ։ Հմայախոսությունը, ասացի, որ ռուսերեն լեզվով է, չի ընդհանրում թարգմանության, այդ պատճառով էլ, սիրելիներս, ես որոշեցի հենց այսպես ներկայացնել այս արարողությունը, ուրեմն 9 հատ այս մետաղադրամներից վերցնում եք եւ ամեն օր լսում եք այն խոսքերը, որը որ ես հիմա կկարդամ։ Եվ այսպես հմայախոսությունը, որը դուք պետք է կարդաք եւ ամեն անգամ մի կողմ դնեք 5 թիվ պարունակող մետաղադրամ։ Այսինքն 9 մետաղադրամ, 9 երեկո, 9 անգամ պետք է լսեք այս վիդեոն։ Тони Прикуп, тот куп, тот бед, 9 закуп от лихой смерти, от кит, от кривой хвори, от мод, от петли отговор, от плахи заговор, от палача скит, от могилы отрык, от сглаза отмерь, от яда причит, от духа сбережет, от сказанного, да от несказанного, мной знаемого, мной незнаемого, от худа грозного, от креста на нас снова сей. Говор щитом сей, говор накидом да лютобором, да будет так. Ահա դուք լսում եք այս իմ հմայախոսությունը 9 օր շարունակ, մի կողմ եք դնում մետաղադրամներ, 9 մետաղադրամ է ձեզ անհրաժեշտ, եւ այնպիսի տեղ պետք է դնեք, որ այլոց ձեռքերը չկպնեն, որովհետեւ սա ըստ էության իրենից ներկայացնում է փրկագին կամ օդկուպ, այսինքն մենք մետաղադրամների միջոցով փրկագին ենք վիճարում, որպեսզի չի ենթարկվենք այդ դժվարությունների, դժբախտության, 9 տեսակի այդ դժբախտությունների։ Եվ վերջում 9-րդ օրը դուք պետք է եւս մեկ անգամ լսեք այս վիդեոն, հավաքեք բոլոր այդ մետաղադրամները եւ գնանք լցնեք դրանք գետը։ Անպայման պետք է հոսող ջուր լինի, եթե առուն է կամ եթե մի խոսքով հոսող ջրի մեջ եք լցնում։ Լցնելու ժամանակ, այսինքն երբ որ նետում եք ջրի մեջ, ասում եք կամ կարող եք լսել հետեւյալ հմայախոսությունը. Катите спитаки звонкие, прогоните беды горькие, сотворите щиты крепкие, слова сии сильные, слова сии верные, да будет так. Այսինքն սա արտասանում եք եւ վերադառնում եք տուն։ Դա արվում է նրա համար, որպեսզի մարդիկ այդ գումաները չգտնեն, այս մետաղադրամները եւ իրենց վրա չվերցնեն այդ ձեր խնդիրները, ձեր դժվարությունները։ Դրա համար է արվում։ Բավականին հզոր մահախոսություն է, սիրելի բարեկամներ, անպայման կատարեք, սա պետք է 9 օր շարունակ պարտադիր կատարեք, այլապես նա չի օգնի բնականաբար, եւ դուք կտեսնեք ինչպես ձեր կյանքը ամենաբարդ անելանելի իրավիճակներից աստիճանաբար փոխվում է, բարելավում է, օրեստորեն լավանում է ձեր հաջողությունը։ Այսքանը ես ցանկանում եմ ձեզ մեծ երջանկություն, որ թող ձեր բոլոր երազանքներն կատարածվեն եւ երբեք չիմանաք դժբախտությունը ինչ է։